Բարի լույս, ժողովուրդ ջան, բարի լույս։ Որտեղ եղնի լեննական ձեզ խոսակցինս աղիս կգրավե։ Հավեսին դերը կտանի, չէ, չգիտեմ, լեննական ձե ինքը դե չէ, բայց Հարցն էլ էն ա, որ ես հաճախորդ չունեմ, այսօրի ազատ օրն ա։ Ինչի փաստորեն դու ազատ օրեր ունիս, հա, այս տարում։ Չունես։ Ես չգիտեմ այդ կախարդը քեզ չի ապահում ստեղ։ Ինձ էլ ամեն օր գործից հանում, ընդունում, հանում, ընդունում։ Ադի բոլորը գիտեն։ Ես չգիտեմ։ Չգիտես, որովհետև անգրագետ շուն ես։ Սարան ինձի ստեղ պահիկը, որովհետև ես հասկանաս, ես շատ Աստված բոլորս պես սրտացուր խցնե։ Բարի լույսի հետ միասին։ Բառը ինչ ա նշանակում։ Ինչ չի դե։ Ադիկ նշանակեկը, որ ես կրնամ լյուբոյ հարցի աչոտը տամ։ Ինչ կնայես էլի խելառի պես երեսիս, գնա հաճախորդներից։ Պրոբլեմ մի կտոր հասնում եմ, ու քեզ հասնում եմ ես։ Էհ, հարգելի սիրելի խմբագիրներ, դիտորդներ, թե TikTok-ի, թե YouTube-ի։ Թոռնիկներ ջան, մեռնեմ ես ձեր ջանին, տեսնիք ինչ հավեսին է։ Ան մագորդակ, ասիկ մագորդակից լրիվ զուրկ է։ Հավեսին դերը կտանի, բայց երևի լեննականցի չէ, շատ կռուբի ձևի բառեր է կսել։ Թազա նոր կինո է ստեղծվել, ժողովուրդ ջան, կարող եք դիտել։ Նոր է սկսվել, ժողովուրդ ջան, Սոսին սեյրը առաջինը։ Առաջի սեյրան է, շատ հավեսին է, միամիտ միացրեցի, տեսնեմ եկավ ինձի Ուս Արմենիայով այս կինոն։ Ուս Արմենիայի սերիալները շատ քիչ են և մի 10-20 սերիալանոց էլ եղնի։ Շատ հավեսին են, սաղ դերասաններն է, բոլորն էլ սիրում եմ, ամենաշատ են լեննական խոսացող աղջկան, որ հենց սկզբից դուրս եկավ։ Երևի դրա համար է ինձ բոլորը սիրիք հարգի YouTube-ի իմ քաղցրներս։ Ու պլյուս TikTok-ի իմ բաժանորդագրվողներ։ Մեծամասնություն TikTok-ը պակիստանցի են, ինձ այդքան չեն հասկանա, բայց շատ հավեսին մարդիկ են։ Թոռնիկներ ջան, ոնց եք, բարի լույս, բարի լույս, կոֆեն ուշացավ, ապրի հրաչս, գիշերն է կոֆե ուղարկեց, ցերեկն է կոֆե ուղարկում, ես էլ հիմի իրան այս սիրուն վիդեոն եմ ուղարկում։ Եկավ, եկավ կուկլա աղջիկը։ Ասես գործեր ունեմ, նստեց ցախավելին ու թռավ։ Գիտես չէ, երեկվանից Հակոբին կզանգի, Հակոբը չի պատասխանի։ Հակոբը սալոնի տերն ա, չէ՞։ Դե որ մենակ անունն եմ լսել։ Կարող ես Հակոբ չկար, ասեմ իմանաս։ Բախել ման գալի։ Չգիտես, իդոնք իրար հետ են, այ տղա։ Excuse me, ma'am, չան եմ բերել։ Good. Սուզի, ասել բանի մի ժամ կտաս, լանչ անեմ։ Ես քեզի չեմ ասել, որ դու ստերուկ ես, ստերուկ։ Դու вообще տուն գնում ես։ Խո քեզ Սարան համոզել, ասել է գիշերը ստե քնես։ Մարդ եկավ, գնա կսավա։ Աման, այ տղա, տղամարդ է։ Հենց ես համարով ոնց որ գետաձի եմ տեսանում։ Աման, այս նման է, սա։ Հա, մի քիչ նման է։ Հայ։ Բարև ձեզ։ Աման, հայ եք։ Ես եկել եմ։ Եկել եք, որ ձեր մազերը կտրեք։ Բայց կներեք, ասիկ կանանց սալոն է, ասիկ տղամարդկանց սալոն չէ։ Մենք ձեզի չենք կրնա սպասարկենք։ Ադիկ ուրիշ հարց, եթե դուք ձեզ կին կզգաք, մենք դրա դեմ ոչինչ չունենք, կրնանք սպասարկենք։ Վերջի վերջո Ամերիկա կխոսենք։ Բնականաբար, հայմի ես կնայեմ, մենք ինչ ազատ ժամեր ունենք և ձեզ կգրանցեմ, օքեյ։ Ըհը, շատ լավ, 2026 թվական մարտի 8։ Ինչպիսի զուգադիպություն, Մաստեր Սոսը ուղիղ կես ժամ ժամանակ ունի, շատ լավ ձեր գլխին պրիչոսկա կհավաքե։ Հավես մազերդ են աշտը կարճ։ Ոչինչ, մինչև 26 թիվը մազերդ լավ կերկարցես, օքեյ, ցավդ տան։ Ճիշտն ասած, ես ուզում եմ։ Դուք հանգիստ եղեք, ամեն քայլափոխին արդեն կան, շատացել եք։ Էն օրն էլ մի ատմ կնիկ մարդ էր եկել, կսեր, ես անգլիական կադու եմ, ասի լավ է, որ եգիպտական դոգ չես։ Վերջացրեցի։ Վերջացրեցի, հայմի գրանցեմ դի։ Ձեր տնօրեն Սառա Մանուկյան։ Խնդրում եմ կանչեք։ Աման, հա բայց ինչի կանչեմ։ Եթե քեզի օրը հարմար չէ, կրնամ ուրիշ օր փոխեմ։ Ահա, նայ, 2026 թվական ապրիլի 5 հարմար է։ Գրանցեմ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ես միգրացիոն ծառայությունից եմ։ Ձեր տնօրեն Սառա Մանուկյան, խնդրում եմ կանչեք։ Սա էլ Ամերիկայի սիրուն կյանքը։ Սա էլ մեր կուկլկա աղջիկ է, ես իրան շատ եմ սիրել թերերի մեջ։ Ասա, Սյուզը։ Ո՞վ է հարցնում, ասա չեմ գալու ես։ Ո՞վ։ Գալիս եմ 10 րոպեից։ Ոչ նույն օրը ամեն ինչ սենց թարս գնում։ Բոլորիս բարի դիտում, ուրախ ծիծաղ, ուրախ զվարթ, թոռնիկներս լավ մնացեք։ Մենակ էն լավ չի, որ ռեկլամներս Յուս Արմենիայի մեջը չերես շատ են։ Շարունակել։ Հա, իհարկե։ Եկավ, սոսն եկավ, լավ սոսն է դերը կտանի։ Բոլորն էլ իրանց դերը լավ էլ տանում են։ Ոյ, խելառ անդիր, վախցա։ Խելառ անդիր։ Աշքիս այսօր դեբորտի են։ Մորքուրիս ողորմի, ողորմի բոլորիս անցավորներին, իրա բերնի բառն էր, խելառ անդիր։ Աչքերը կարմրած, ինչ որ մեծ ժամ լացած եղնիր։ Ու չէ, հա, իր օրգանիզմում արցունքներ չկան, հանգիստ եղի։ Բայց ինչ արե որ դեպորտ են անում։ Ալղա մարդակեր է։ Արա ես հասկացա, Հակոբին ա կենում։ Ուֆ, դե չէ, դարդս ուրիշ բան է։ Իդի Հակոբը շատ ստոր ձևի հետ է վարվով։ Կանացի լոգիկա։ Մարդուն կերել են, մեղավորվել ինքնը։ Այ տղա, դե քիչ մը առաջ ըսի, իրանք իրար հետ են, իրար հետ դի ամուսնանան։ Լսի, որ մի էշը սրանք ուզի, մարդ ավելնա գնա Մոզամբիկ, մի հատ կաթնակեր աբորիգեն ուզի խասնե սրան։ Աշտա հարսնեն ադիգ է, Հակոբ նորից որ չուզի։ Էդ ի՞նչ կապ ունի։ Աշտա այն կապն ունի, որ ըսի մոր հետ կզրցեր, կասեր՝ մամա ջան, գիտես, աշխատանքային վիզաս մի ամիս մը ինչ պրծել է։ Հայմի երկու տարբերակ կա, լիբը Հակոբը դի այսօր հետ ըսակվի, լիբը իդի աշխատանքային վիզան դի երկարցնե։ Հիմի համ աշխատանքային վիզան կձգձգե, համ էլ ըսակվիլը, հասկացա՞։ Չէ, 100% լեննագանցի չէինք։ Սիզեն չի, բախրա լեզու այդքան երկար։ Հəbə ինչ մեծ ժամ է կսեմ, ուրեմն մոր հետ կզրցեր, կսեր՝ Զրցել լեննագանցը վառ չէ։ Հա։ Ուրեմն մոր հետ կխոսաս։ Բա դու ինչ ես էս ծանր տանում։ Ինչքան էլ կախարդ է, մեկ է ինչը ճիշտ-ճիշտ ինձ շատ է օգնել։ Աշխատանք տվեց, աշտա լեզուն էլ սկի նորմալ չի դեի, ժամերից հետ հարմարվավ։ Вообще, շատ է օգնել ինձ։ Չի դե։ Դե որ այդքան անհանգիստ ես, գնա տես ներս ինչ է կատարվում։ Չէ, մեր ցա դու գնա։ Իսօր աշի։ Լսի, որ ամենցին Հակոբը նոր մարդ ա բերելու, նոր մարդը ինչ անում։ Ինչ անում։ Իա մարդկանց ա բերում, մենք Դե, ա բերում, քաղցրներս մոտենում է 10 րոպեին։ Մնացածը դուք միացրեք, դիտեք ամեն օր, ծիծաղեք ինձի պես, Աստված պահապան բոլորից, շարից փորձանքից հեռու պահե, վատ մարդկանցից է հետը։ Ես շնորհակալ եմ իմ Տեր Աստծուց, որ ձեզի պես մարդկանց հետ ինձ ծանոթացրավ։ Ես ձեզի սիրի հաշկի, դուք էլ ինձի։ Իմ գժոներիս է Աստված խելքի բերե։ Լավ կարգին երեխեք մեծնան, լավ կարգին աղջիկներ դառնան։ Նանապես Ալա ջան, դուք էլ, Ռիտա ջան, քեզ էլ բարի թռիչք, ուր եմ քաղցրես։ Ռիտ ջան, Արտուր ջան, բարի թռիչք, Երևան Ազիզ ջան, լավ վիդեոներ անեք, քո YouTube-ը առաջ կտանի, մեռնեմ ջանիդ։ Ալա ջան, նույնն է քեզի, այստեղ ով որ կան, երկար կյանք եղնին, սալին, ծաղիկին, դուք էլ ձեր հարազատներով, ով էլ չկա հոգիները լուսավորվի երկնային կյանքում։ Աշխատանքի ոչ պատշաճ Վերևից ուժ տաք, ձեր հետ խոսանք, խնդանք, մոռանանք մեր վիշտը, մա ջան։ Օպ, աղջիկներս էլ սեր ու հարգանք պատիվ մամային է, հարազատներին էլ։ Աննան իրա երեխեքով ուրխնա, Աստված տա ալինն է, իրա երեխեն ունենա, մաման է բոլորով կուրխնա։ Վերջացավ։ ուզում ա, սառը է, տեսնում։